Երբ աշխատում է հայի խաղաղասեր պրպտուն առաջադեմ միտքը, ահա այսպիսի գործեր են ծնվում։ Արտակ Թադևոսյանը արվեստի լեզվով է խոսում ու պայքարում պատերազմների դեմ։ Միացյալ Նահանգներ, հետո Հայաստան։ Սա փամփուշտից զարդ ստեղծող արվեստագետի առաջին անհատական ցուցադրությունն է հայրենիքում։ Արվեստ հանուն խաղաղության խորագրով։ Ամենաերևի առաջի աշխատանքն է, որը ստեղծվել է, հենց այն ինչն որ կա արդայդված կոնցեպտի մեջ, իրականում այդ էլ ուզել է զսպել այդ, հա, այդ ագրեսիան, այդ պարգուջի, հա, այդ ագրեսիան, որը մարդկանց համար չարիք է։ Զարդերի կողքին քանդակների շարքն է, յուրաքանչյուրը մի պատմություն զենքերը լռեցնելու, բայց արժանապատիվ խաղաղության մասին։ Դիմացի պատին էլ Թադևոսյանի վրձնի գործերն են, արվեստի մի քանի ճյուղ մեկ գաղափարի շուրջ։ Եվ նկարների, եւ զարդերի, եւ քանդակների կոնցեպտուալ առանցքը նույնն է, էլի խաղաղությունն է, էլի արժանապատիվ ապրելու, խաղաղ ապրելու ցանկությունն է, որը համամարտկային գաղափար է ու ինձ թվա որ ամբողջ մարդկությանն է այդ անհրաժեշտ այսօր։ Գյումրեցի արվեստագետի կողքին ՀԱՄ հիմնադրամն է, աջակցել են, որ ցուցահանդեսը կայանա։ Մարտ ամսին երկու ցուցադրություն տեղի ունեցավ Միացյալ Նահանգներում, Կալիֆոռնիա նահանգում, Լոս Անջելեսում եւ Նեվադա նահանգի Լաս Վեգաս քաղաքներում։ Փայլուն ցուցադրություններ եւ մենք ցանկություն ունենք եւ մտադիր ենք այս պատգամ, այս կոչը, մեսեջը նաեւ տարածենք աշխարհի տարբեր երկրներում ներկայացնելով արտակի ստեղծագործությունը։ Կրակված փամփուշտներից կյանք առած խաղաղության խաչերը հերոսներինն են։ Յուրօրինակ նախաձեռնության նմուշները ստանում են դուշման Վարդանի, Վահագն Թումասյանի, Վաչագան Մանուկյանի հարազատները, ինչպես նաև 44-օրյա պատերազմի մասնակից Սենո Սիրադեղյանը։ Ես շարժում եմ միայն այն խոսքերով, հենց նժդեհական խոսքերով, մի ձեռքին զենք, մի ձեռքին գրիչ։ Ցուցահանդեսի դռները բաց կլինեն մեկ շաբաթ, Նարեկացի արվեստի միությունում է ինքնատիպ ցուցադրությունը։ Ուղերձը բոլորին է վերաբերում, շատ համամարտկային մի ցավոտ թեմայի անդրադարձել արտակը ու շատ հետաքրքիր մի ձևով ու հնարքով, որը հետաքրքիր է բոլորին, գնահատելի է բոլորի համար։ Հայաստանից հետո էքսպոնատները ցուցադրության կհանվեն տարբեր երկրներում, աշխարհով մեկ տարածելու արժանապատիվ խաղաղության գաղափարը։ Իզաբելլա Հովանիսյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։